Պարոն Աղազարյան, այսօր ընտրվում է Հանրապետության նախագահ եւ ընդդիմությունը բոյկոտած չի մասնակցում նախագահի ընտրությանը, ասում են, որ չեն ցանկանում լեգիտիմ մասնել այդ ընտրությունը, որտեղ դա ԿՊ-ի նախագահն է լինելու, ոչ թե բոլորի եւ Հանրապետության։ Դուք ինչ կասեք։ Նախագահի ընտրությունների լեգիտիմությունը չի որոշվում ընդդիմության մասնակցությամբ կամ չմասնակցությամբ։ Նախագահի ընտրության մասին ընտրությունը լեգիտիմացվում է, եթե այն համապատասխանում է գործող օրենսդրությանը, ամենայն տարածվածությամբ եւ խորությամբ եւ օրենքի տարին համապատասխան։ Այս իմաստով բարեբախտաբար թե դժբախտաբար այն սահմանադրությունը, որ այսօր մենք շարժվում ենք եւ այն օրենքները, որով մենք այսօր գործում ենք ընտրական, դա ընդունվել է հեղափոխությունից առաջ, դրանք ընդունվել հեղափոխությունից առաջ, այո, եւ հետեւաբար շատ մեր ընդդիմադիր գործընկերներ գործում մասնակցություն եւ ուղղակի մասնակցություն ունեն այդ օրենքների ընդունմանը, մենք էլ շարժվում ենք հենց իրենց կողմից ընդունված օրենքներով եւ հետեւաբար լեգիտիմությունը այս իմաստով չի կարող խաթարվել։ Իրենք քաղաքական սխալ են թույլ տալիս այն իմաստով, որ պետք է այս հարթակը օգտագործել, ներկայանալ ժողովրդին եւ թեկնածուով, եւ թեկնածուների միջի մեջ տարբերության ընդգծման հարցերի լուսման հետ կապված եւ այլն, որ հետագայում այդ նախ դաստիպի ընտրված նախագահին, ասենք թե գուզ իշխանության կողմից ներկայացված, որ ավելի պատասխանատվության ավելի բարձր զգացումով կատարի իր լիազորությունները, մի կողմից, մյուս կողմից էլ եթե հանկարծ տեղի ունենա շեղումներ, իրենք կարող դա օգտագործել իրենց քաղաքական դիվիդենդները մեծացնելու համար։ Իդեպ պարոն Աղազարյան, այդ նոր այս համանդրությունը նախկիների ժամանակ գրած, կարծես թե ոնց որ ձեր իշխանության ավելի լավ է սազում, ավելի հարմար է կոստյումը, այսպես ասած, նստած օրինակ Նիկոլ Փաշինյանի ուսերին, որտեվ այդ համանդրության գրած բոլոր օրենքները եւ օրենքի խութերից դուք լիարժեք օգտվում եք։ Ես ասեմ, որ ձեր ասածի մեջ կա ինչ-որ իմաստով տրամաբանական ճշմարտություն, բայց այն, որ մենք դա այդ հաշտենք, դա այդպես չի։ Եվ դա ոչ այն հանգամանքը, որ մենք նախաձեռնել ենք համանդրական բարեփոխումը։ Ինչի՞, ինչով է ճշմարտություն եւ ինչի՞ է այդ հաշչեք։ Ճշմարտությունը այն իմաստով է, որ երբ որ դու ես ընկնում ինչ-որ մի դերի մեջ, քեզ թվում է, թե դու բանը ոչինչ որ կա թերություններ, ոչինչ որ կա թերություններ, դու այդ թերությունները չես չարաշահի, այլ առաջորդես արշավ, բայց քանի որ մենք բոլորս էլ մարդ ենք, մեր թերություններով հանդես կատարյալ որևէ մեկը չի, հետևաբար գտնում ենք, որ սահմանադրական բարեփոխումների գործընթացը անհրաժեշտ է նմանատիպ թերությունները վերացնելու եւ հնարավորինս հաղկելու համար։ Եվ գործընթացը արվում է, այ եթե մենք այդ գործընթացը չանեինք, ձեր դիտողությունը ամբողջությամբ կլիներ տեղին եւ հիմնական։ Իդեպ պարոն Աղազարյան, երբ 15 թվականին փոխվում էր համանդրությունը, Նիկոլ Փաշինյանը չէր մասնակցում այդ process-ին, համարելով, որ դա կեղծ օրակարգ է։ Հիմա եթե ընդդիմությունը օրինակ նույն կերպ ասի, որ կեղծ օրակարգ է եւ չմասնակցի, դուք նորմալ կվերաբերվեք դրան։ Համանդրական բարեփոխումների ինդիկատորն է։ Կարող է չմասնակցի ընդդիմությունը, այստեղ արդեն մի քիչ արդեն այլ հարց է, բայց անկեղծ ասած 15 թվականին, երբ որ տեղի ունեմ այդ գործընթացը, երբ որ դեռ պարշ չէ ինչ տեղի ունենում, ես նույնիսկ այն ժամանակ էի ասում, որ այս համանդրությունը բարձրացնում է մեր պետության ինքնիշխանությունը, մի մակարդակ բարձրացնում է, և հետևաբար պետք է դրական բաներն էլ տենալ, թերություններով կամ, բայց դրական բաներ պետք է տենալ, և դա այդ իմ կարծիքով ինքնիշխանությունը բարձրացնելու։ Բայց ի՞նչ է փոխում։ Որովհետև ես գտնում եմ պարլամենտական համակարգը մեր նման փոքր պետությունների համար և միատար, էթիկապես բարձր միատարություն ունեցող երկրների համար պարլամենտական համակարգը մարդկության կողմից, քաղաքական կողմից մշակված լավագույն տարբերակներից մեկն է։ Փոխում ենք տարբեր իմաստներով, որովհետև ընդ էլ լիազորությունը վերաբաշխման խնդիր կա, հավասարակշռության խնդիր կա, ինչպես դատաիրավական համակարգում լիքը խնդիրներ կա։ Հնարավոր է անցում կատարենք նախագահական համակարգին։ Ես կպայքարեմ մինչև վերջ, որ դա տեղի չունենա։ Անձամբ ես լավ, պարոն Աղազարյան, վերադառնանք նախագահ ընտրությանը, հիմա թեպետ համանդրությամբ այնպես է գրված, որ լեգիտիմություն այսպես դե յուրե ապահովում է իշխող մեծամասնության ձայներով, բայց բարոյական առումով, քաղաքական առումով ոչ մարդու իրավունքների պաշտպանը, ոչ հանրապետության նախագահ փաստացի չի ունենում ընդդիմության աջակցությունը։ Սա Հայաստանի օրինակ պարլամենտական երկրի հարգին, վարկին, վարկանիշին չի վնասում։
անկասկած վնասում է, բայց այստեղ մի ուրիշ խնդիր էլ կա, որովհետև եթե մենք ներկայացնում ենք մեր ժողովրդի մեծ հատվածը, անդիմադի մեր գործընկերները ներկայացնում են ժողովրդի մի քիչ փոքր հատվածը, այդուհանդերձ ներկայացնում ենք մենք ժողովրդին, և հետևաբար մեզանով չի, որ որոշվում է ամեն ինչ, վերջի գնահատական տվողը այսպես թե այնպես ժողովուրդն է, և այդ իմաստով Վահագն Խաչատրյանի անձը այն որակները ունի, որ այդ բացը կլրացնի, չնայած ընդդիմությունը բոյկոտում է, բայց ինքը իմ խորին համոզմամբ և վստահությամբ ինքը լինելու է բոլորի նախագահ, և հետևաբար ժողովուրդը կզգա, որ իշխանական մեծամասնությունը ճիշտ ընտրությունը կատարել և կստվերվի ընդդիմության պահվածքը։ Իսկ կարողանա նախագահ որպես առանձին իշխանության մի օղակ, ըստեղության գործադիրի մասը կազմել, բայց առանձին ֆիգուր որպես իշխանության, ինքը կարողանալու է հակակշռել այնպես, որ գործադիրի այսպես ասած կամակատարը չդառնա, ինչ ուղարկեն, տեսեք Արմեն Սարգսյանը օրինակ երբեմն ընդդիմանում էր որոշ օրենքներ ուղարկում է սահմանադրական դատարան, Խաչատրյանը չի հերքում, որ ինքը ձեր թիմակիցն է, և ըստեղության չի էլ ասում, որ ես կլինեմ մաքսիմալ անկախ, և օրինակ դեմ կգնամ գործադիր իշխանության այսպես ցանկություններին երբեմն։ Առաջինը ամենակարևոր հանգամանքը դա այն է, որ Վահագն Խաչատրյանը կիսում է այն արժե համակարգը, որով ասենք հեղափոխությունը բերել է, և մենք փորձում ենք սերմանենք, արմատավորենք մեր հասարակության մեջ, դա ինքը կիսում է։ Երկրորդը, եթե դուք օրինակ բերեցիք Արմեն Սարգսյանի հետ կապված, որ ինքը երբեմն ցույց է տալիս ասենք նախագահային վայր կեցվածք, այստեղ դա կլինի ամենօրյա և ամենժամյա ռեժիմով, որովհետև կիսելով հանդերձ, մասը կազմելով հանդերձ արժեքների, Վահագն Խաչատրյանը շատ ավելի շատ հայ է և պետականամետ, քան Արմեն Սարգսյանը։ Ինչով, ինչով, Արմեն Սարգսյանը ինչով է այսպես թույլ տվել մտածել, որ ինքը պակաս հայ է։ Անունը հայկական, ազգանունը հայկական։ Տեսքով հայ։ Մի քանի անգամ ինքը լքել է իրեն վերապահված պոստերը, մի քանի անգամ լքել է, որովհետև ամեն ինչից վեր ինքը վերադարձել իր անձնական նկարտումները, անձնական Նիկոլ միշտ կմեցել Վահագն Խաչատրյանի ճանաչելու տարիների վեր, մենք գիտենք, որ իր մոտ դրանք միշտ տորադասում են պետականամետությանը և հարելիսկի նկատահորիցած մարդկի զգացումը սա շատ էյական է, և հետևաբար ինքը այդ որակներ ունելով, եթե ինքը գտնի, որ այս կամ այն հարցում պետք է այսպես կուսած անդիմանա իր նույն տեսակետերը կիսող կառավարությանը կամ ազգային ժողովը, ինքը կանի այդ բանը։ Իսկ Վահագն Խաչատրյանը գուցե կարող եք ասել, որ նաև ավելի լավ, ավելի հայ է, քան օրինակ Նիկոլ Փաշինյանը։ Չէ, իրենք հավասար են։ Հավասար հայեր են։ Որովհետև դուք օրինակ Նիկոլ Փաշինյան, այսինքն Նիկոլ Փաշինյանն էլ ավելի հայ է, քան Ինչի՞ մարտի 1-ին 1 տարով փախած էր, ընդհատակում էր։ Ընդհատակում լինել դա փախել չի։ Ինչի՞ պատասխանատվությունից ամեն դեպքում փախել է։ Ոչ, հետո ինքը ներկայացավ, ինչ-որ հանդարտեց, ինչ-որ պրոցեսներ հանդարտեց, հանդարտեց, և ինքը ներկայացավ, և նույնիսկ դատապարտվեց, որ հիմա արտարացնում է։ Եթե ձեր ասածից ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանը ավելի հայ է, քան Արմեն Սարգսյանը, ճիշտ է։ Բայց Արմեն Սարգսյանին չեն ասում թուրք Արմեն, չեն ասում, որ դավաճան է, չեն ասում, որ հանձնել է Արցախը, չեն ասում, որ թշնամու թուրքերի և ադրբեջանցիների հետ այդպես բարեկամության մեջ է մտնում, փորձում են նրանց օրակարգը սպասարկել, Նիկոլ Փաշինյանին ասում են, նա թուրք Նիկոլ է, նա դավաճան է, նա թուրքերի շահն է սպասարկում։ Ես բաժանում եմ երկու մասի, մի մասը, մեծ մասը, դա նրանք են, որոնք այդ էմոցիոնալ ֆոնը ստեղծելու ճանապարհով փորձում են իշխանության շրջանակներում իշխանափոխություն իրականացնել, նոր զգալի իշխանության, որպեսզի իրանց այն ճակատերի մեջ չարքաշ քրտինքով վաստակածը վայելեն և թուչտան կպնեն, հետ մեծ մասը, հետև է բերյաս խոսք է դիմաստով արժեք չունի։ Կան նաև իհարկե շարքային քաղաքացիներ, որոնք դա ասում են իրենց նոր էմոցիոնալ հենքի վրա, բայց իրենք անկեղծ են իրենց մտողումներին, դե հիմա ժամանակը պետք է ցույց տա, մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այդ քաղաքացիները հետ կանգնեն իրենց այդ քաղաքացիները։
եւ սա հենց կոչվում է կյանք, եւ սա հենց կոչվում է պայքար, եւ սա հենց կոչվում է պատասխանատվության զգացողություն, ոչ թե հելես նստես դիկտատիվ թռնես Լոնդոն։ Իդեպ պարոն Աղազյան, հենց այդ քաղաքացիները շարքային, որոնք նույնիսկ նաեւ ձեզ են գուցե ձայն տվել 18 թվականին կամ չգիտեմ երբ, այդ քաղաքացիները, որոնք նախկինների հետ կապ չունեն, ասում են, որ օրինակ Արմեն Սարգսյան ինքը չի հանձնել Արցախը, ասում են Նիկոլ Փաշինյանն է հանձնել, դուք եք հանձնել Արցախը, ձեզ են մեղադրում։ Ընդունում, մի մասին ընդունում եմ եւ աշխատում եմ ամեն ինչանել ես էլ եւ մեր թիմը ամենուրյա ռեժիմը այնպես անենք որ այդ մասը այդ այո որ իրաց մոտ իրանք ձերբազատվեն այդ գնահատականներից իսկ նա գնահատականներ մեզ հետա քիչ մի բան է այդպես Ուկրաինայի ես իրադարձությունների ֆոնին հարցնեմ հա պարոն Աղազարյան դուք խոսեցիք հեղափոխության մասին հեղափոխության արժեքների հիմա շատ են զուգահեռներ տանում որ այն երկրներում որտեղ արևմուտքի գուցե ուժերի այսպես դրդմամբ կամ աջակցությամբ ստվերային կամ բաց այդ տեղի ունեցան նման թավշիական վարդերի գունագեղ հեղափոխություններ այդ երկրները այդ հեղափոխություն ցանգինը եղավ այն, որ այդ երկրները ունեցան տարածքային կորուստներ, պատերազմ, հազարավոր զոհեր, վառ օրինակ Վրաստանը Սահակաշվիլու հեղափոխության ժամանակ, վառ օրինակ Հայաստանը եւ Ուկրաինան Զելենսկին, որը հիմա կանգնած է Ուկրաինան կորցնելու այսպես ռիսկի առջև։ Ինչ կա։ Հայաստանը տարածքային կորուստներ չունի, եթե իհարկե կներեք, իհարկե չհաշվենք այն սահմանային այսպես ներխուժումները Ադրբեջանի կողմից, որոնք այսօր կան, որոնց մենք անպայմանորեն հետ կբերենք, եթե դրանք չհաշվենք։ Դեր պետք է բերելու։ Կբերենք, ժամանակ կգա, դու հետ կբերենք։ Եթե դրանք չհաշվենք, մեծ իմաստով, գլոբալ իմաստով, մի սանտիմետր քառակուսին էլ կարևոր հայրենիքի հողի իմաստով, բայց այդ իմաստով ձեր ասած Վրաստան, ձեր ասած Ուկրաինա, այդ իմաստով Հայաստանը տարածքային կորուստներ չունի։ Բա Արցախը մեր տարածքներից չէր, հրաժարվել ենք Արցախից։ Արցախից չեն հրաժարվել։ Արցախի հանրապետությունը, Արցախի հանրապետության ժողովուրդը վարչատարածքային իմաստով գտնված լինելով Սովետական Միության ժամանակահատվածում Ադրբեջանի խորհրդային հանրապետության տարածքում Սովետական Միության փլուզումից հետո, ինչպես անկախացան շատ երկրներ, այնպես էլ այդ ժողովուրդը պայքարում է իր ինքնիշխանության, սուվերենության անկախ ապրելու իրավունքի համար, ինքնորոշման սկզբունքից ելնելով։ Արցախ այդ ժողովուրդը հայ ժողովրդի մի հատվածն է, եւ մենք պարտավոր ենք մեր բոլոր հնարավորություններով աջակցել այդ ժողովրդին։ Դա չի նշանակում, որ Հայաստանը տարածքային կորուստներ ունի, Արցախ ունի տարածքային կորուստներ, որի համար նորից մենք այն չենք, մենք այդ տարածքի համար կռվում ենք, որի համար մենք նաեւ պայքարում ենք, ես պատասխանելով այդ հարցին ասացի, որովհետեւ մեր ժողովրդի մի հատվածն է, մենք պարտավոր ենք ամեն ժողովրդի մի հատված ուրիշի տարածքում էր ապրում, ապրում էր հայկական երկրորդ հանրապետության տարածքում, վարչական իմաստով որոշ ժամանակ հատված, այո, 70 տարի, այո, ապրելա ուրիշ պետության մեջ։ Դե մենք էլ ենք ուրիշ պետության տարածքում, Սովետական Միության պետություն չէր, միություն էր, Սովետական Միության հրաժարվենք Հայաստան։ Ազգերը ոչ, ազգերը ինքնորոշվում են, ազգերը անկախություն են ձեռք բերում, ազգերը պատմական հողի վրա ով հաջողում է, մենք հաջողել ենք մի հատվածի վրա իրենց իշխանությունն են հաստատում։ Ձեր հարցի կարևոր մասը կար սկզբից։ Եթե Եվրոպա բանման միջամտություն եւ հեղափոխությունների, ես ուզում եմ ասել, որ այս ամենի չի զիլելով հանդես, որ մեր ժողովրդի ճնշող գերակշիռ մեծամասնությունը վստահ է, որ մենք որևէ մեկի ազդեցության տակ չենք եղել։ Տեսեք, հիմա նույն զուգահեռներն անցկացում Փաշինյանի ու Զելենսկու միջև, ասում են երկուսին էլ լուրջ չեն ընդունում, երկուսն էլ պետական գործիչ չեն, միջազգային հանրության կողմից լուրջ չեն ընկալվել, որքան էլ որ այսպես պաշտոնական հարաբերություններ այսպես բանը պահում են, հավ էթիկետը պահում են փոխադարձ հարաբերությունների, եւ ասում են, որ նա օրինակ Զելենսկուն հիշեց, ասում են ծաղրացու էր, չգիտեմ ինչերով էր զբաղված, հիմա այդ ամեն ինչի գինը եղավ այն, որ ներքաշվեց պատերազմի մեջ, նաեւ արևմուտքի դրդմամբ, հիմա նույնը ասում են Նիկոլ Փաշինյանին, որ լուրջ չեն ընդ գնդատականների մեջ, Նիկոլ Փաշինյանին շատ լուրջ են ընդունում, նրանք ովքեր ցույց են տվել այս կամ այն կերպ իրաց վերաբերմունքը, որ կարող պատահի ձեր մոտ կամ ուրիշների մոտ նման գնդատականների բանահարի դառնալ, նրանք միայն ու միայն նախանձում են Նիկոլ Փաշինյանի այն հեղինակության, այն լեգիտիմության աստիճանը, որ ինքը ունի Հայաստանում, հայ ժողովրդի մեջ, առավելևս երբ որ մենք համարձակություն ունենցանք պատերազմի ցավալի իրողություններից հետո գնալ ներկայանալ ժողովրդի դատին եւ նորից վստահության արժանանալ, եւ հետեւաբար Պուտինը, Էրդողանը եւ Ալիևը նախանձում են Նիկոլ Փաշինյանին։ Այո։ Դա ինչպես։ Որևէ մեկը չունի
en legitimasyon Astıcan'a aşkarım. Gerete, gerete böyle bir megel çünü. Gerete böyle bir megel. İşte Putin'in aslında kustik ama Erdoğan'ın kalması Galiyevi. Aşkarım gerete megel çünü. Legitimasyon en Astıcan işbir Nikol Paşinyan'a Hayastan'ın. İsk hazırlar. Lav hamarenk artsakı mele çer, mahikakkan taraş çer. Ոչ ոչ թե համարենք, այլ դուք եք համարում։ Ասում եք տարածքային կորուստ չենք ունեցել, բայց բազոհերը։ Հայաբան Արցախը մեր չէ հայկական տարածքը, Արցախը հայկական տարածք է, չի՞ մասնակցել։ Ես ու մասը տարածքային հատված է եղել, ոչ հատվածքային իմաստով եղել Ադրբեջանի դրտարի բաներն են։ Ո՞վ ասում Արցախը հայկական տարածք չի։ Մի կամ թողնենք ձեր ասած վտանգավոր թեզը, որ մենք տարածքային կորուստ չենք ունեցել, պարոն Աղազարյան, բայց մենք ունեցել ենք շատ ավելի թանկ գուցե այդ առումով կորուստ, մարդկային հազարավոր զոհեր, ու դա էլ էլի ասում են եղավ հեղափոխության 18 թվականի ձեր ասած հեղափոխության գինը։ Պատերազմի ժամանակ, ինչպես Վրաստանում եւ Ուկրաինայում, պատերազմի ժամանակ զինվորները զոհվում են, պատահում որ զինվորները զոհվում են, եւ դա առանձնահատուկ չի հայ ժողովրդին, դա բոլոր ազգերի համար այդպես։ Եթե պատերազմում են երկու երկրներ, ապա այդ երկու երկրների կողմից զինվորները զոհվում են։ Այն ժողովուրդը, ով ափսոսում է իր զինվորի մահը, ոչ թե ողբում է իր զինվորի մահը, այլ ափսոսում է, որպես որևէտեւ հայրենիքի մի պաշտպան պակասում է, երկու պաշտպան պակասում է, այդ ժողովուրդը շատ ավելի լուրջ հաջողությունների է հասնում, քան այն ժողովուրդը, որ թողած բոլոր մյուս խնդիրները ողբում է իր զինվորի մահը։ Ձեզ մոտ հարց։ Պատերազմել ենք 90 միլիոնանոց տանդեմի դեմ։ Դուք ունեք այն հարցի պատասխան, թե ինչու արևմուտքային ժամանակ մեզ, պատերազմի ժամանակ Արցախյան մեզ այդպես չաջակցեց, օրինակ Ադրբեջանի դեմ սանկցիաների լայն փաթեթ չկիրառեց, իսկ հիմա Ուկրաինային աջակցում է։ Ես ունեմ այդ հարցի պատասխանը, բայց չեմ բավարարել ձեզ։ Իսկ բարձրացնեք այն, թե Հայաստանը, օրինակ, այս պատերազմում կողմից պետք է ավելի շատ այսպես դիրքավորվի, պրոռուսական լինի, պրոուկրաինական լինի, երկու դեպքում էլ մենք ունենք հարաբերություններ, երկու դեպքում էլ ունենք մեծ հայամայք։ Ուկրաինայի տեղի ունենում սարսափելի դեպքեր, որի սարսափելի կարող է լինի միայն քաղաքացիական պատերազմը, հաշվի առնելով ուկրաինացի և ռուս ժողովրդների մի շարք ընդհանրություններ, մի շարք ընդհանրություններ, որ որևէ ուրիշ երկրներ ասենք ժողովուրդներ չունեն, բնականաբար ընդհանրապես գնում ողբերգություն, եւ այդ ողբերգության մեջ մենք չպետք է այս պետք է կողմնորոշվենք, այս բախմամը, այս պատերազմ Հայաստանի կողմնորոշումը, դիրքորոշումը ինչպեսին պետք է լինի։ Ես ուրեմն կարծում եմ, որ անձամբ կարծում եմ, որ եթե ինչքան մեզանից կախված, մենք պետք է ամեն ինչ անենք, մի օր շուտ այդ կոնֆլիկտը դադարի։ Եթե մեր մի կատիրն ապակասում, որ այդ կոնֆլիկտը դադարի այդ նժարին, ապա այդ մի կատիրն էլ մենք դնենք, որ այդ կոնֆլիկտը դադարի եւ ըստ երբ անի շուտ։ Ես իհարկե այս վտանգավոր թեմայա, որ Հայաստանի մասով ինքնբարտ իրադրության մեջ է, բարտ երկընտրանքի, հա, բայց մի հարց էլ ուղղակի Հայաստանում այսպես հասարակության մի մաս կա, որ արևմտամետ է եւ դրանից բխող նաեւ հակառուս է, այսպես եւ մի մասն էլ կա, որ ականայդ պրոռուսական դիրքորոշում է։ Այն հատվածներին կամ անհատներին, ովքեր ասում են, որ ես չեմ ուզում մրնեմ ռուսի ստրուկը, ես ուզում եմ մրնեմ ամերիկացու ստրուկը։ Եթե դու ստրուկ ես խոյությամ, ինչ տարբերություն դու դու ստրուկն ես։ Նկատի ունեմ, օրինակ Ռուսաստանի պարտությունից այստեղ Հայաստանը քշայի ինչ-որ բան, թե չի շահի, որովհետև արևմտամետներ, ասենք Սասնա ծռերի կամ բևեռացված մարդանք, ասում են փրկությունը Եվրոպայի մեջ։ Ռուսաստանը մեկ դաշնակցային շատ լուրջ հարաբերությունների մեջ, եւ երկկողմ եւ նաեւ պայմանագրային, ասենք հապի շրջանակներում հետեւաբար ամենակիցը տարօրինակ կլինի իմ կողմից, եթե ես հանկարծ նշուլ անգամ ցույց տամ, որ ես պետք է պատկերացնեմ Ռուսաստանի պարտությունը։